շուտ ավարտի կամ Իրաքում էլ պետք է տարուցվի շուտ քաղաքապարախոսական նոր քաղաքապարախոսական մոդեսման այս զանգվածները միլիոնավոր զանգվածներ արդեն մատասնակ միլիոն Սիրիայի Իրաքի եւ Արարատ արաբական արևելք եթե նկատի ունենանք որոնք ունավորվեցին ծայրահեղական իսլամի քաղաքապարախոսությամբ նրանց ինչ նոր քաղաքապարախոսություն պետք է դա որպեսզի կարողանան նրանք այսպես ասած թոթապել իրենց ստացած այդ ուղեղալվածքը եւ նոր գաղափարների նոր արժեքային համագարքով ուրեմն ապրեն։ Վստահեցնում եմ ցինց, քանի որ ես ապրել եմ նրանց միջավայրում, այսպես կոչված արևմտյան ժողովրդավարությունը նրանց մոտ չի անցնի, այսինքն փոխարինողը դա չի կարող լինել, շագերտյալ մարդու իրավունքներ չգիտեմ մի ժողովրդավարություն վարել, իսլամական շրջապատում դա չի կարող լինել։ Չգիտեմ համարաբականության գաղափարախոսությունը տալ ոնց որ ասած մահասավ ի՞նչ գաղափարախոսություն պիտի ձևի փոխարենը, սա է հարցը։ Հիմա ռուսները եւ սիրական բանակը կարող են զինվորական շատ հաջողություններ հասնեն եւ կարծում եմ հասնելու են, իմ համոզումն է կհասնեն, բայց խնդիրը դա անհրաժեշտ է, բայց այդ խմբավորումներին վերացնելու համար պիտի ունենաս նաեւ նոր գաղափարախոսություն, զանգվածներին պիտի տաս նոր իդեալներ, որոնք եւ իրեն համահունչ լինել, իր այսպես ասած զարգացման, իրենց պատմական զարգացման գաղափարախոսության հատկապես կրոնին, որը չհագասի իրենց այդ արժեքային համագարքին, բայց նաեւ իրենք էլ հրաժարվեն այդ իրենցից դուրս կամ սուննի իսլամից դուրս որևէ մեկին չճանաչելու, նրանց չընդունելու այդ այլամերժական անհանդուրժողական միջավայրից։ Սա հարց է, լուրջ հարց է։